հարգելի պարոնայք, նախ բոլորի շնորհավորում եմ եւ առաջին հերթին իհարկե Արթուր Դավթյանին այս պատմական հաղթանակի եւ հաջողության առիթով շնորհավորում եմ նաեւ պարոն Մերդինյանին, որովհետեւ ինչքան հասկացա, ձեր հաղթանակի մեջ էլ պատմականության որոշակի էլեմենտներ կան, ֆեդերացիային եմ շնորհավորում, մարզչական թիմին եմ շնորհավորում եւ ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել, որովհետև հասկանալի է, որ նման հաջողություն կարող է ձևավորվել մի միջավայրում, որտեղ նախ տաղանդի շուրջ համախմբում կա եւ նաեւ թիմային աշխատանք կա եւ ուզում եմ սա ընդգծել։ Նաեւ պիտի ասեմ, որ նման հաղթանակները մեզ բոլորիս, Հայաստանի Հանրապետությանը, մեր երկրին, ժողովրդին շատ հարկավոր են եւ ուզում եմ ընդգծել, որ կարծում եմ, որ նման հաղթանակները նաեւ մեծ ուշադրություն են հրավիրում պատանիների, երեխաների, որոնք իրենց հետագա կյանքը պլանավորելու կամ ուղղակի սպորտով զբաղվելու համար մեծ լիցք եւ հետաքրքրություն են ձեռք բերում։ Պիտի նաեւ գոհունակությամբ ընդգծեմ, որ հիմա առավելևս ես շատ ուրախ եմ, որ մենք որոշում ենք կայացրել, որ մարմնամարզության նոր մարզադպրոց պիտի կառուցենք, որը զրոյից պետք է ստեղծվի եւ ինչպես պայմանավորվել ենք, ամեն ինչը պետք է համապատասխանի ժամանակակից չափանիշներին։ Պիտի անկեղծ ասեմ նաեւ, այս պատմական հաղթանակից հետո ես հետաքրքրվեցի, թե 2019 թվականին մեր բարեփոխումները, նվաճումների հասած մարզիկներին պատվովճարներ վճարելու ինչ վիճակում է եւ ինչ հարաբերությունների մեջ ենք մենք այս առումով, եւ ելի պիտի գոհունակությամբ բարձրանագրեմ, որ ես տեսա, որ այս դեպքում հստակ պատվովճարը գտել է իր ճիշտ հասցեատիրոջը եւ հույս ունեմ նաեւ, որ օգնել է ինչ-որ ձևով, որպեսզի մի փոքր կտրվեք առօրյական գործերից եւ կենտրոնանաք բուն անելիքի վրա։ Կրկին անգամ ուզում եմ բոլորից շնորհակալություն հայտնել պարոն Դավթյան ձեզնից, պարոն Մերդինյան ձեզնից, ֆեդերացիայից, մարզչական թիմից այս պատմական նվաճման համար, եւ հույս ունեմ, որ նման նվաճումները Հայաստանի Հանրապետությունում կդադարեն լինել պատմական։ Մեծ արգով պարոն վարչապետ, ձեր տվեց նախ շնորհակալություն հայտնել ձեզ այսօրվա հանդիպման համար, որ իրոք մենք ոգևորվում ենք նման հանդիպումներից, պետության ղեկավարի այդ հանդիպումը վստահեցնում եմ ձեզ, որ մեզ մի նոր ուժ ու եռանդ է տալու, որ հետագայում էլ շարունակենք յուրաքանչյուրս մեր տեղում մեր աշխատանքը առավելագույն կատարենք, որպեսզի հետագայում էլ կարողանանք մեր երկրի մարզական պատիվը բարձր պահենք։ Եվ օգտվելով առիթից, պարոն վարչապետ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել նաև կառավարությանը, պարոն Արեգարությունյանին, պարոն Գիլոյանին, որտեղ մշտապես ֆեդերացիան իր համագործակցության շրջանակներում աշխատում է պետության հետ, և վերջին տարիներին այդ աշխատանքը առավել լավ մակարդակի, լավ որակի է բարձրացել, և մեր մարզիկներն էլ այդ փոփոխությունը տարեց տարի զգում են, ինչպես դուք նշեցիք, և ֆինանսական մասով, պարգևաճարների և ընթացքում բազմաթիվ հարցեր են լինում, մշտապես այդ հարցերը մաքսիմալ դրական լուծում են ստանում, և այդ ամենը նպաստում է, որպեսզի կարողանանք առավել մեծ ոգևորությամբ շարունակենք յուրաքանչյուրս մեր տեղում մեր աշխատանքը կատարել, ըստ որ շնորհակալություն եմ հայտնում։ Շնորհակալություն։